Bare volen ժողովրդներ, դուք ինձ հիմա գտնում եք Armbars-ը YouTube-ի անալի կոմի եւ այսօր ես ձեզ ցույց եմ տալու իմ բոլոր նկարները, որոնք կապված են Հայաստանի հետ։ Գնացինք։ Եվ մենք սկսում ենք մեր վիդեոն, ահա այսպիսի մի նկարով, ինչու ես ասում եք, այստեղ նկարված է ատրպատականը, այստեղ աղվանքն է, այստեղ վիրքն է, այսի։ Իսկ սա կողքիսը, սա Պոնտոսն է, սա Պարթևսանն է, սա Կիլիկյան է, սա փոքր հայքն է, Հայաստանի աշուտ մեծ հայքի մարզերը, որ գիտի թող ասի, ես անգլի դեմ 15 անգը, պայտականն Պարսկահայ կորճայք մոգ վասպուրական, վասպուրական այս էր, Տուրուբերան, հետո այստեղ Այրարատ, Ծոպք, մի խոսքով, այսքան երկար չենք մնա, որտեվ հլը մենք լիքը նկարներն ենք առջևում։ Հաջորդ նկար այսպիսի նկար է, կենտրոնում Տիգրան Մեծն է, որ դեռ պետք է սկսի իր գրավվելը, ահա, տեսնում ենք Սևան, Վան և Ուրմիա լճերը, ծովերը Կասպից և Սև ծովերը և մեր զինվոր ռազմիկները, որ կրվում են տարբեր կողմերից։ Անցնենք հաջորդ նկարին, իսկ այստեղ ես ինչպես գուշակեցիք, մի քիչ մրտված է նկարը, որտեղ երկու ամիս առաջ էր, այս նկարում նկարել եմ Տիգրան Մեծին, հետո ստեղ նկարել եմ 252 թվականի Կովկասը, ինչպես տեսնում եք, սա մեծ հայքն է, որի մի մասը հռոմն է գրավել, ապշուտ մենք, ուղղակի այդ ժամանակ մենք պետություն չունենք, որովհետև ամբողջը Սասանյան Պարսկաստանը, համարի ամբողջը գրավել էր, այստեղ Լազիքան է, դե Լազիքայի մարզերն էր այստեղ, բայց ես այդքան չկոնկրետացա, Վիրքն է, ով որ նույնպես մի փոքր գրավել է մեծ հայքից և աղվանքը շատ փոքր, ինչպես տեսնում եք, այ, այսպես չեմ կարծում, որ դուք մի անգամից գուշակեցիք, թե ով է նա, բայց նա Սասունցի Դավիթն է, ուսամ լավ եմ նկարել այսքան ժամանակ և ձեր դուրը գալիս է, հաջորդ նկարը, այս նկարը ես ուզում եմ ասես, ստեղ մեր գետերն են, լճերն են, ծովերն են, և այս նկարով ես ուզում եմ ասել, մեր սարերն են, մի խոսքով մեր բնությունը։ Ուզում ասել, որ ամբողջ աշխարհ անապատ է, իսկ Հայաստանը օազիս է և դրախտ է այդ անապատի մեջ։ Այստեղ նկարված է Գարեգին Նժդե, այնքան էլ լավ չեմ նկարել, պետք չի դատողություն անել կոմենտներում։ Հաջորդ ուղակի Հայաստան-Ադրբեջան սահմանն է, մուգ շականակագույնով ես ընդգծել եմ սարերը, ինչպես ես մեկ Ադրբեջանում այնքան էլ շատ չեն սարերը, իսկ Հայաստանում և Արցախում շատ-շատ են։ Սա ուղղակի մի խաչքար եմ նկարել, սա գեղեցիկ է ստացվել, հաջորդ գալիս է այսպիսի մի գուաշով նկար, ես նախապես ասեմ, որ շատ վատ եմ նկարում գուաշով, նենց որ խիշ չդատեք, սա Արցախի դրոշնա, մեծ հայքի դրոշնա, Արշակունիների թագավորության մեր Հայաստանի դրոշնա, ու այն դրոշը, որ ես կուզենամ, որ ապագայում անպայման լինի, այստեղ էլ գրված է The Great Armenia, Armenia Minor, այսինքն սենց ոնց որ ես Թուրքիան է գրաված, ես է Ադրբեջանն է գրաված, այդ Ադրբեջանի հատվածը ոնց որ թարգմանաբար նշանակվա փոքր Հայաստան, ոնց որ փոքր հայք, իսկ The Great Armenia մեծ հայքն է կարելի ասել։ Եսի տանկա, որի վրա նստած է մեր զինվորը և կրակում է, ստեղ Տիգրան Մեծի մետաղադրամն եմ շատ վատ նկար, այս նկամ նաև ինձ օգնել եմ նկարչության ուսուցչուհին և այսպիսի մի զինվոր։ Անցանք հաջորդ նկարին, այստեղ նկարել եմ ես Սասունցի Դավիթին, որ նստած է իր Քորկիկ Ջալալիի վրա, սա այն արձանի նման եմ ես նկարել, որը կանգնեցված է Երևանում, իմիջ այլոց գրեք կոմենտներ, որ եղել է այնտեղ, ես ընդեղ երկու անգամ եղել եմ, շատ քիչ է, բայց դա եղել եմ, այս Արշակունիների դրոշն այլի, ուսը սիրուն կայծակներ եմ ուղակի արել։ Հաջորդը մեր Արցախն եմ նկարել, սա Արցախյան պատերազմի ժամանակ եմ նկարել, ինչպես տեսնում եք, սա տատիկը պապիկն են և Կարմիր, Կապուտ, Ծիրանագույն, այսպես նկարը ստացել, մատիտով եմ նկարել, հետո էլ մի բան է ձեզ ասեմ, որ ես ներկելուց շատ վատ եմ, նենց որ եթե խզի բզի բաներ տեսնեք, էդ էլ ինձ թվում է խիշը դատեք, ես իմ բերանով ասում եմ, այստեղ տեսնենք 1918 թվական Կովկաս, եթե ես ինչ-որ բան պատմությունից այսպիսի նկարներով սխալ եմ արել, ապա գրեք կոմենտներում, ես կուղեմ։
Սա դեմոկրատիկական Ադրբեջանի հանրապետությունն է, սա Հայաստանի դեմոկրատիկական հանրապետությունն է, սա Վրաստանի դեմոկրատիկական հանրապետությունն է, սա Ռուսաստանի բանն է, կայսրությունն է, այստեղ Իրանն է արդեն եւ Օսմանյան կայսրությունը։ Մենք ունենք ընդամենը 6 րոպե, որպեսզի վիդեոն գնա, շարունակում ենք։ Այստեղ տեսնում եք դրոշներով եմ արել, ինչպես տեսնում եք, այստեղ վիրքն է, այսքան կարելի ասել Վրաստանը, կողքիսը, որ հիմա Աբխազիան է, եւ աղվանքը ու ատրպատականը, որոնց տեղը հիմա Ադրբեջանն է։ Սա աղվանքն է, սա ատրպատականը։ Այստեղ ես ուղղակի ինչ որ Իրանի դրոշ եմ գտել Google Map-ից, տենց եմ նկարել, ուղղակի չգիտի այդ որնա այդ ժամանակահատվածում։ Այստեղ ասորիկն է, դե ոնց որ Իրանի կազմում էր ինքը ուղղակի, ոնց որ դրոշը ուզում է առանձնացնել։ Այստեղը հռոմն է, ինչպես տեսնում եք, Պոնտոսը արդեն գravel է։ Եվ այդպեսի բաներ։ Ասում ենք հաջորդ նկարը, ես YouTube-ից մի հատ վիդեո եմ գտել, որտեղ ասում էր, որ Հայաստանի ամենամեծ ժամանակը էս էր, Տիգրան Մեծի ժամանակը։ Եվ ինչպես տեսնում եք, այսպիսի նկար ա եղել։ Ես Կիլիկյանը, մի քիչ էս մասերը չեմ նկարել, չգիտեմ խի։ Այստեղ ասորիկն է, ինչքան հիշում եմ, այստեղ այստեղ կոմագենն է, այստեղ ծովքն է, այստեղ հենց մեծ հայքն է, այստեղ աղվանքն է, այստեղ ատրպատականն է, իսկ էսի արդեն չեմ հիշում։ Ինքա երկիր էր գրավը, Տիգրան Մեծը։ Եվ դրոշը, այո։ Այս դրոշը բանն է մեր Արտաշեսյանների դրոշն է։ Ահա դուք տեսնում եք համարյա ժամանակաշրջանի Elite-ից YouTube-ից մի բան եմ գտել, նկարել եմ հայկական թակավորություն, դե Armenian Kingdom էր գրած, վերեցի հայկական թակավորություն, բայց դե դուք իմացեք մեծ հայք էլի։ Ստե Պոնտոսյան թակավորությունն է, հռոմեական կայսրություն, հետո ստե ատրպատական, էս պարսկական թակավորություն, ուղղակի չգիտեմ ինչի, էսի կանաչ եմ ներկել, որտեղ մի անգամ պատահական ուղղակի ես մի հատ գիծ էի առել, իմացել է դա էտա։ Հետո ստեղ Լազիքանա, Իբերիա, դե դ վիրքն է հայերեն, հետո ստեղ Լեգեյ, Սիրասես, եւ այստեղ էլ տեղ չի արել, որ գրեմ, ինչպես տեսնում եք, իսկ էսի աղվանքն է, ուղղակի դե գիտեք անգլերեն ու ռուսերեն դա ասում են Կովկազսկ Ալբանիա, այսինքն Կովկասիան Ալբանիա։ Լավ, անցանք հաջորդ նկարին։ Այստեղ գրել եմ պարթեական կայսրություն, ասենց ասած Parthian Empire, թոլնի, դոստե ատրպատական, ատրոպաթեն, Great Armenia, մեծ հայք, դոստե Արցախ, Հայաստան, այսքան Armenia, ասենց ջավակնա, ուղղակի անգամ փոճուրը չգրեցի էլ, Իբերիա, վիրք, այսինքն Կոլչիզ, Կողքիզնա, Կոկասոս Ալբանիան է, բանա, աղվանքն է։ Այստեղ Minor Armenia փոքր հայք եւ Roman Empire, արդեն հասկացա կամ Empire, թող լավ, թողնի Roman Empire, հա։ Ռոմեական կայսրություն։ Հաջորդ նկարը սուակի նկարել եմ Հայաստանի եւ Արցախի մարզերը։ Եկեք տեսնենք Շիրակը, Լոռի, Տավուշ, Գեղարքունիք, Արծվաշենը նույնպես Գեղարքունիքի կազմում է, Կոտայք, Երևան, Արարատ, Արմավիր, Արագածոտեն, Վայոց, Ձոր, Սյունիք, եւ արդեն այստեղից անցնում ենք Արցախի։ Հադրուտ, Քաշաթաղ, Ասկերան, Ստեփանակերտ, Շուշի, Մարտունի, Մարտակերտ եւ Շահումյան։ Եվ Նախիջևանի ինքնավար հանրապետություն, որը տվել են Ադրբեջանին, բայց դե հիմա արդեն պայմանագիր ոնց որ ասում է նստելա ու ինքը կարելի ասել հայերն է, բայց հնոր գտնվում է Ադրբեջանի կազմում։ Այս մեծ հայքի փոքր հայքի մարզերն եմ նկարել։ Տեսնում ենք ստե Փայտակարան, Ուտիկ, Արցախ, Սյունիք, Վասպուրական, Պարսկահայք, Ուրմիալիչ, Կորճայք, Մոկ, Վանալիչ, Տուրուբերան, Աղձնիկ, Ծոպք, Բարձր Հայք, Տայք, Գուգարք, Այրարատ, Սյունիք։ Եվ Կասպիսցով, Սևծով, քիչ ամնաց ընդամենը 3 րոպե ունենք, որ վիդեոն պրծնենք։ Եվ սա արդեն վիդեոն մենք վերջացրինք եւ վերջում ուզում ցույց տալ իմ ինքնանկարը, գիտեմ շատ կապիկի նման եմ նկարել, բայց դա ասենց ասած մարդու նման է կապիկի ինստվում, շուտ կամ մարդու նման կապիկներ, օրինակ գորիլան, տենց ինչ որ կապիկի նման եմ, չգիտեմ ինչի նկարը։
Եվ այսպեսի նկարը ստացվել է։ Դե ինչ շնորհակալություն, որ դիտեցիք այս վիդեոն։ Անպայման բաժանորդագրվեք Ալիքին եւ Սեղմեք Զանգակին, որպեսզի բաժ թողնեք հետագա վիդեոները։ Դեսա դեր ինչպես միշտ Ալեքսանդր Եկնոսյանը, կհանդիպենք։ Չգիտեմ, երբ կարող եմ ու շանդիպենք կներեք, իհարկե զբաղված եմ շատ դասերով։ Ստեսեցի՞ն։